Հիմա ես չեմ կարա այդ միջավայրում ապրեմ ու դենց հանդուրժ եմ։ Պահանջը ձեր ինչ եք ուզում։ Ուզում ենք հեղափոխություն։ Այսինքն ուզում ենք, որ այդտեղ մենք նախագահականը գրավենք։ Բենզինի շշերը վեկալենք, նախագահականը կագեբի շենքը, ՄՎԴ-ի շենքը, դատախազությունը, սահմանադրական դատարանը մեկ է բերդերի դռները բացենք։ Լիքը անմեղ մարդիկ կան նստած, մենք էդի բդի նախորդ բացենք, որտեղ գիտենք հետո ամիսս ենք անելու։ Ճիշտ այն փչացած մարդիկ, որոնք հանցագործ աշխարհներ չի ընդունում, նրանց իրանք ներսում որոշեն, կելնեն, կբացեն, կփագեն։ Ոչմ ժորտին բդի տալ ազատություն, բդի մարդիկ ինքնարտահայտվելու հնարավորություն ունենան ու բդի բեսպրեզել չլինի այս երկրում։ Մենք էս ենք ուզում ու դա մինչև իշխանությունը չէտա, ասենք Սերժը Սիկտիր չլինի Հայաստանից, այդ երկիրը չի դզվելու։ Մենք արժեքներ ենք բերում մեր ազգին։ Մենք դասիրակվել ենք փողոցում, դասիրակվել ենք ընտանիքում, դասիրակվել ենք դպրոցում, ու մենք գիտենք ընկերությունը ինչա նշանակում, հայրենասիրությունը ինչա նշանակում, ազնվությունը ինչա նշանակում, դուխը ինչա նշանակում, ճշմարտությունը ինչա նշանակում, ազատություն, հավասարություն, եղբայրությունը ինչա նշանակում, ու տես պետք է լինի։ Ու ես ձեզ նաև ասեմ, աշխարհի երկրներում, բոլոր երկրներում էլիտան ներկայացնում են լավագույն տղեկը։ Ու նրանք դուր չեն տալ իրենց կլոր սեղանին մոտ նստեն մարդկանց, որոնք սեփական խոսքը պահել չգիտեն։ Ոնց ասեք, դες իմ կները իհարկե օրինակները մի քիչ անհաջող կարող է թվալ, ասենք բանտերում սենց հասկացողություն կա։ Եթե լուսամուտից խոսում են, եթե այն լուսամուտից մեկը խոսում է ինքը մաքուր տղա չի, իրեն ասում են ինչի՞ արա այդ լուսամուտից, դու իրավունք չունես։ Ճիշտ, գոռում են ասում են այդ կամերում լավ տղա չկա, եթե լավ տղա կա, այդ դրան ինչացնեք։ Եթե չէ, ուրեմն սա կամերը փչացած է։ Հիմա Հայաստանում եթե լավ տղեկ չկան այդ բոզական իշխանությունները տապալելու, ուրեմն սա Հայաստանում բոզեր են ապրում։ Ես ավելի լավ մեռնեմ, բենզինի շշերը ձեռս, այդամ ու մեռնեմ, դո սնայպերը խփի ինձ։ Չեմ ուզում այդամ Կևյանում ինձ գցեմ, Հայաստանից չեմ ուզում այդամ։ Ես այտենց եմ ապրելու։ Ու ես չգիտեմ, ով ուզում այդ ճշտով էտա ապրի, մեռնի կամ կրի, էտի է ճանապարը։ Ես չեմ ուզում աշխարհում իմ ազգի մասին ասեն, որ այնտեղ ժողովուրդ չկա, սաղ փչացած են, ոնց Սերժը, այնպես է դրա զիբիլ ժողովուրդը, դրանց ինչ անում են, նրանց արժանը պատմությունը նսեմ աստում են, չգիտեմ ինչ ասես, անում են, այդ ժողովուրդը հանդուրժում է։ Էսա իմ ամբողջ նպատակը, էսա նպատակը անպայման հաղթելը չի։ Դրանից հետո թե ով գկա, ես մեռած կլեմ, դու կենտանի մարդիկ մտածեն ում են ուզում ընտրել։ Ես գնալու եմ դրան։ Անում Արիստե Շահեն, բեդը դուրա, էս իմ տղես այմ հետ ալնելու։ Հələ, հələ սպայ։ Էս էլ թո մլիցը գտենա, խփելու են թո խփեմ։ Էսի պրոստը երեխես էլա կռիվ անելու հետս։ Էսի հացնում եմ երեխուս թո ինձի Հապում են թող խպել։ Հայ։ Հար շանջա։ Մալից եկին դուբինկով գլխներին։ Բան հարություն են ուստին չեք տենց դրամադիրվա։ Եթե բոզերը բտի երեխուս խպեն, թող խպեն։ Նրանք իմ հինգանչապաս երեխեքին սախսախ թաղեցին պատերի տակային, սեփական տանս տակը թաղեցին փողոց շպրտին։ Ուր է ուղությունը երկի դեպի։ Այնյուս։ Ենթադրի չի ցակում, ոչ իմանը չի ցակում։ Հայ չեն, հայ չեն, հայ չեն, հայերն են մեզ կպաշտպանեն, ոչ նախագահի։ Հայ չեն։ Ճիշտ եմ անում, ճիշտ եմ ասում։ Լսում եք ինձի։ Ոչ իմ իշքան ժողովեմ ստե պրովոկատորներ կան։ Քյասար մլիցեքին ասում եմ, եթե դուք կարգի չիրավիրեք, մենք ձեզ չենք դիմելու։ Հենց երթի մեջ լղկելու ենք դուբինկ եկով։ Ու նրանց ասեմ, եթե այսքան թասի բունեցող տղեկեն, պետք է բոզերի ուզածը չանեն, հա։ Եթե բոզավարի չեք ապրե, չեք ուզում բոզի պես էլ ապրեք, այ բոզեր, ուրեմն ես ձեզ տղայավարի պահեք։ Գնացի։ Ասում ես հայոց լեզուն, բայց բարդուս եք դիքտե։ Եթե բարդուս ես։ Եվ ապետում։ Ջան, ջան։ Ալե մի օրը հետ եք եկել։ Այնով։ Այնով։ Come on.
Hangi kolektörle kaynıyor? Hangi kolektörle kaynıyor?